Բարև ձեզ, հարգելի Հայաստանի, Արցախի, Սփյուռքի և ազգային փոքրամասնությունների հասարակություն։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի Արտաշես Ալեքսանյանն եմ։ Արցախյան և ապրիլյան պատերազմների մասնակից։ Սև Հովազ Ջոկատի մարտիկ։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ։ Պարգևատրվել եմ Մշակույթի նախարարության ոսկե և Պաշտպանության նախարարության Գարեգին Նժդե մեդալներով և այլն էլ չթվարկեմ։ Ինչու եմ թվարկում, ինչու եմ ասում, որովհետև լինում են մարդիկ, երբ մտածում են, որ այս ելույթից, կամ այս ելույթի ժամանակ, կամ այս ելույթից հետո, կամ ընդհանրապես ինչու եմ այս ելույթը ունենում, որովհետև կարող է ինչ-որ մեկից ինչ-որ բան ակնկալ եմ։ Ու ասեմ, որ ես ոչ մեկից, ոչ մի բան, ոչ մի ակնկալիք չունեմ։ Ընդհանրապես կայանալու էլ խնդիր չունեմ։ Դուք երևի կասեք, հապա ուր էիք այս 30 տարիների ընթացքում, ինչու չէիք խոսում, ինչու չէիք պայքարում։ Ասեմ, 30 տարիների ընթացքում ես միշտ պայքարել եմ, միշտ խոսել եմ ու գործել եմ իմ ստեղծագործություններով, իմ դերերով, ով աչք ու ականջ ունեցել է, տեսել և լսել է, թե ես ինչ եմ ասում, ինչպես եմ պայքարում և հանում ինչի։ Երբեք չեմ եղել կուսակցական և միշտ զբաղվել եմ իմ առաքելությամբ ու ծառայել հայրենիքին ու ժողովրդին, ինչպես ասում են ամեն արվեստագետ և քարոզիչ, իր ժողովրդի, իր ազգի հյուսող թելն է, և ինձ իրավունք եմ վերապահում համարել ազգի հյուսող թելերից մեկը, հաշվի առնելով իմ ողջ կյանքի գործնեությունը թե հայրենիքում և թե արդերկրում։ Այս փոքրիկ նախաբանից հետո սկսեմ իմ ելույթը։ Այսօր, այս օրհասական պահին, երբ մեր երկիրը կանգնած է անդունդի եզրին, իմ պարտքն եմ համարում մտորումներս ու ցավովս սկիսվել ու կոչ անել համայն հայությանը և Հայաստանի քաղաքացիներին առանց բացառության։ Առաջնահերթ ուզում եմ մտավորականության և մշակույթի գործիչներին կոչ անել։ Հորդորում եմ բոլորին միասնական ուժ դառնալ և ուղորդել հասարակությանը դեպի ճշմարտություն, ոչ ճիշտը, դեպի ճշմարտություն, միակ ճշմարտությունը։ Չէ որ մտավորականության առաքելության մեջ է մտնում ճշմարտության բարձրաձայնումը։ Իհարկե, անսխալական մարդ չկա, ուստի թոթափեք ձեր ուսերից ամեն ինչ ու միացեք պետության վերակենդանացման գործընթացին։ Այսօր հանդես եմ գալու բազմահազար հայորդիների, Սփյուռքի, Արցախի, Հայաստանի և ազգային փոքրամասնությունների բանակի կողմից, որոնք շուտով հանդես կգան իրենց ծրագրերով և հետևյալ կարգախոսով. ազգ, հայրենիք և պետություն, որի գաղափարախոսության հիմքում ընկած են Արցախի ազգային արժեքների, արժեհամակարգի, մեծ զոհողությունների գնով ձեռք բերած հաջողությունների և հաղթանակների պահպանումը, ինքնիշխանության և անկախության ամրապնդումը, հզոր, անվտանգ, տնտեսապես զարգացած ժողովրդավարական պետություն ունենալու բաղձանքը, մարդու իրավունքների պաշտպանությունն ու բարեկեցության ապահովումը, ավանդական հայ ընտանիքի և հայ առաքելական եկեղեցու արժեքների պահպանումը։ Մի խոսքով, ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավակական ուժի մեջ է։ Եվ ինչպես ասում են հարգելի իշխանավորներ, հարգելի կառավարություններ, բոլոր ժամանակների ապրեք ինքներդ ինչպես պետք է, բայց ապրուստ տվեք և ուրիշին, երբեք միք նեղացրեք գյուղացում, որովհետև նա է տալիս քեզ քո հացն ու քո զինվորը։ Իսկ այսօր ինչ է կատարում։ Ինչպես և որտեղից սկսվեց քանդվել Հայաստանը, ինչու և որտեղից առաջացան այսքան տականքները։ Ասեմ, 1988 թվականի Սպիտակի երկրաշարժի ժամանակ։ Երկրաշարժից ամիջապես հետո երկրում գլուխ բարձրացրեց այն տականքը, որը հաղթարշավով քառատրոպ ասպատակեց դեպի մինչև մեր օրերը։ Երկրաշարժի ողջ օգնությունը թալանվեց, ընդհուպ մինչև շների կերը թալանեցին, թալանվեց ամեն ինչ, ով որքան կարող էր, կուսակցություններ, պետական պաշտոնյաներ, մի խոսքով, և այլն։
Աղիթյալ հաշվանդամ երեխաներին արդ երկրում բուժելու փոխարեն չինովնիկներն իրենց առողջ լակոտներին էին ուղարկում, ակնկալելով օտար երկրացիներից գումարներ կորզել։ Թալանեցին ոչ միայն Հայաստանի ժողովրդին, այլև օտարներին, ինչպես նաև սփյուռքահայերին ու բարերարներին։ Թալանեցին գործարաններ, ոսկու հանքեր և ոսկու գործարաններ, ինչու ոչ, և այդ թալանչիները, մինչև օրս թալանողները, ստացան անձեռնամխելիության մանդատներ և սկսեցին վաճառել ռազմական նշանակության ոլորտները, երկրի ընդերքը, ժողովրդի ու սերունդների ապագան, գողացան հայի հավատը, բայց չիմանալով, որ հայը երբեք չի վերանալու այս հողագնդից, քանի գոյություն ունի այս գունդը, եկու որ ցայը գնդի անկյունում կստեղծեն նորից փոքր մեծ Հայաստան, իր գրերը նորից, աղոթքները սուրբ թատրոնն առաջին ողջ հողագնդում։ Հայի ոգին անկոտրուն է, հայի ոգին անկոտրուն է, և ոչ թե դուխը։ Թշնամիները կան ու կմնան, կան կրկին կգան 40,000 կտոր լինելու համար, մենք էլ 40,000 անգամ 40,000 կտոնենք մեր հաղթանակը մշտնջելական։ Եվ որ մնաց ճշմարտությունը, և այդ 30 տարիների հանցագործությունները անտեսվեցին, և ոչ մի իրավական գնահատական չտրվեց, այնինչ պետք էր բոլորին հանձնել ժողովրդի դատին, համաժողովրդական դատավարության։ Հավատացեք, երկրում չի կարող փոխվել կյանքը, քանի դեռ այդ հանցանքներ գործողները անպատիժ են և շարունակում են իշխանության վերի ուղակներում գործել։ Ինքնախաբեություն է հավատալ մարդու, որը ուղորդվում է հենց այդ հանցագործների թելադրանքով, որոնք երկիրը հասցրեցին այս վիճակին, բայց ծառ ապագա ունենալու համար պետք է համարձակություն ունենալ նայել ճշմարտության աչքերին։ Պայծառ ապագան չեն գնում թալանչիների, հանցագործների ու ոչրագործների հետ ձեռք-ձեռքի տված։ Այսօր արդեն պատրվեց բոլորի դիմակները, 1988 թվականից մինչև մեր օրերը։ Իղբեր մեր դարավոր թշնամիները դարերի ընթացքում ջանք ու եռանդ չեն խնայում հայազգին մասնատելու, սակայն այդքան արդյունքի նրանք չեն ասել, որքան վերջին 2 տարվա ընթացքում։ Այսպիսի ոխերիմ թշնամություն, ատելություն մի միած նկատմամբ, երդվում են պատմությունը չի հիշում, շնորհիվ այսօրվա օտարի երկրագործակալների, որոնք ցավոք սրտի որոշում են պետության և հայ ժողովրդի մի ամբողջ ազգի ճակատագիրը։ Եվ դա մեր թուլության պատճառով, մեր հավաքական ուժի բացակայության պատճառով։ Ինչ եղավ հայեր, ինչ եղավ թուլցակ, ապա մի ուղվեք, ուղվեք, կրնակներդ շտկեք ու առաջ գնացեք։ Սա ինչ բաժանում է, ինչքան կարելի է շարունակել ու ինչքան շարունակվելու, եթե այսպես շարունակվի, մենք գնում ենք դեպի ինքնաոչնչացման։ Սա ինձ ծայրահեղության կոչեր են, ինձ զոմբիացման երևույթներ։ Բավական է հայհոյանքներով ու վիրավորական խոսքերով մեկնաբանություններ գրեք և ելույթներ ունենաք, բարերով կոչ եք անում սիրո և համերաշխության, բայց գործով ատելություն և վրեժ։ Հների վերադարձը ես չեմ ցանկանում, հավատացեք, չեմ ցանկանում, հներ և նորեր, հային ձեր նմաններն են դարձնում անարժան։ Իրավունք չունեք դուք մարդ կոչվելու, մենք էլ իրավունք չունենք ձեզ երկիր տալու։ Յուրաքանչյուր ոք իրավունք ունի իր ներդրումն ունենալու պետության կայացման գործում։ Հիշեք, որ աշխարհի կյանքում անփոխարինելին մարդիկ չկան, ապրեք, արարեք, արտահայտվեք այնպես, որ տարիներ հետո չամաչեք ու չզղճակ։ Հաջողություն բոլոր նրանց, ովքեր անկեղծ, ազնիվ և ճշմարտությամբ են իրենց գաղափարներով և կատարած գործով իշա Հայաստանի Հանրապետության։ Եվ որպես վերջաբան մեջ բերում եմ մեծ Գարեգին Նժդեհի խոսքերը. Մենք պետք է
վերջ տանք, վերացնենք մեր միջի, մեր երկրի ներսում գտնվող թուրքին։ Հաջողություն եմ մաղթում բոլորին, ովքեր ճշմարտությամբ կծառայեն Հայաստանի Հանրապետությանը։